Նախասեմ միանշանակ կողմ եմ, որպեսզի մենք ունենանք հայկինոյի օր, բայց կիսվեմ մտավախություններով ես մի փոքր։ Չեմ ուզենա, որ այդ օրը ուղակի լինի տոն և այդ օրը ուղակի կինոգործիչները հավաքվեն, նշեն, ուրախանան, իրար մրցանակներ տան, շնորհավորեն և այդքանով տոնը ավարտվի օրը, օրի նշանակությունը դա միայն լինի դա, ես շատ կուզենամ, որպեսի այդ օրը լինեն այնպեսի միջոցառումներ, որպեսի այո հայ կինոն մի քայլ առաջ գնա, Ալեն Սիմոնյանը քիչ առաջ էստեղ ասեց, որ նախորդ տարիների ընթացքում իշխանությունները ոչինչ չեն արել, որպեսի հայ կինոն զարգանա, ես կասեմ ավելին հնարավորինս արել եմ, որպեսի չզարգանա հայ կինոն, դեգրադացվի, և ես շատ կուզեմ ուղղակի, որպեսի լինեն այնպիսի միջոցառումներ, որ հայ կինոն զարգանա, քանի որ առիթ է հանդիսացել կինոյի մասին խոսելու, ուղղակի կոչ կանեմ կառավարության ներկայացուցիչին կամ ներկայացուցիչներին, որպեսի ուշադրություն դարձնեն մի փաստի վրա, մի հանգամանքի վրա, այսօր մեր կինոյի հետ կապված ունենք մի, այսպես ասած, ընկերություն, ով իրավահաջորդն է Հայ ֆիլմի, դա ազգային կինոկենտրոնն է, և այսօր ազգային կինոկենտրոնը չունի շենք, ազգային կինոկենտրոնը այսօր վարձակալում է տարածք, ազգային կինոկենտրոնը ունի տարածք իր սեփական, բայց այնպիսի ոչ բարվոք վիճակում է գտնվում այդ տարածքը, որ այդ մարդիկ չեն կարողանում այդտեղ աշխատել։ Խնդրում եմ միջոցներ տրամադրել, որ այդ ընկերությունը, այդ ազգային կինոկենտրոնը կարողանա տեղակայվել մի վայրում, այլ ոչ Քոչխորի նման, այլ մի տեղից հանեն, գնային մյուս տեղը, խնդրում եմ ուշադրություն դարձեք դրա։ Շնորհակալություն, ես միանշանակ կողմ եմ։